Քրիստոս յարեաւ ի մեռելոց, օրհնեալ է յարութիւնը Քրիստոսի։ A crown of thorns placed on his head. Բարև ձեզ, ես Ղուկասյան Դանիելն եմ։ Այսօր նշում ենք Սուրբ Հարության տոնը։ Այսօր շնորհավորում ենք իրար այս խոսքերով. Քրիստոս յարեաւ ի մեռելոց, օրհնեալ է յարութիւնը Քրիստոսի։ Սուրբ Հարության տոնը նշում են բոլոր ընտանիքները։ Ես էլ այսօր իմ ընտանիքի հետ եմ նշելու Սուրբ Զատիկը։ Մենք մեր սեղանը զարդարել ենք կարմիր ներկած ձվով։ Կարմիր ներկած ձուն խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի թափված արյունը։ Մենք մեր սեղանին նաև դրել ենք չամչով փլավ։ Բրինձը աշխարհն է, իսկ չամիչը հավատացյալները։ Մեր սեղանին նաև դրված է ձուկ և տապակած կանաչի։ Սուրբ Հարության տոնը բոլոր քրիստոնյաների ամենասիրված տոնն է։ Վառվող մոմի լույսը խորհրդանշում է այն հաղթությունը, որը Հիսուս Քրիստոսը տվեց ողջ մարդկությանը իր խաչելությամբ և փառավոր հարությամբ։ Մեր տան զատկական կերակուրները պատրաստել է տատիկս։ The soldier who had used his sword to pierce the body. Եվ ես նրան հարցրեցի, թե ինչ է նշանակում Զատիկը։ Դանիել ջան, քրիստոնյաների համար Զատիկ բառը նշանակում է զատվել աշխարհից և ապրել հոգևոր կյանքով։ Sword, then turned to